Չերկեզի ձորի տարածքում գտնվող ոչ բոլոր տներն օրինականացման ենթակա անթույլատրել է ձորում գտնվող տների համարային։ Հիմա քաղաքապետարանը մերժում է նաև ավելի բարձրադիր հատվածներում ապրող տնատերերի գործերը։ Միջդեռ ընտանիքներից քաղաքապետարանը դեռ անցած տարի ընդունել էր համապատասխան փաստաթղթեր, բնակիչները չափագրումների համար վճարումներ էին կատարել։ 15-ից 60 հազար դրամ կախված օրինականացման ենթակա տան բնակման կերեսից Չերքեզի ձորի տարածքի բնակիչները վճարել են համապատասխան փաստաթղթերը ունեն, որոնք ներկայացնելու են քաղաքապետարանի ճարտարապետական բաժին տները օրինականացնելու համար։ Սրանք այն ընտանիքներն են, որոնք ապրում են ոչ թե Չերքեզի ձորում, այլ հարակից ավելի բարձրադիտ տարածքներում։ Հիմա բնակիչներին պատասխանել են, թե կանաչ գոտի է եւ օրինականացումը անթույլատրելի։ Ես այնտեղ քաղաքապետարանը ճիշտ իրանց հարցրեցի, այդ ճարտարապետական այդ բաժինը հարցրեցի, սի կոնկրետ ցույց տվեք, էլի մեր տարածքը այնտեղ հադագագիցը կա, չէ՞։ Ճիշտ ցույց չտվեցին, որ ցույց տային, ես կնորոշվի, էլի մեր կանաչ գոտու մեջ կնի, թե չէ։ Դյուն գրեցինք տարանք, այդտեղ գլխավոր ճարտարապետը բան էր, վերջը լավ դրեցին, դե հետո գնացինք փոշմնել էր քաղաքապետարանը, սա որ սեփականա շնորհենք, մենք էլ տարանք մուզեցինք, 35,000 Երևանից եկան այդ գծելու համար պլան, կեն պլանի համար 35,000 ենք մուզեք, 25,000 էլ ասեցին դիք չի եղնի, լեննականին պետք է մուզեք։ Գումարներ վճարել են նշված կոնկրետ հաշվեհամարին, այսինքն չափագրումները կատարվել են միայն քաղաքապետարանի թույլտվությամբ։ Սա համոզված նշում է նաև Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանը, ով Չերքեզի ձորի տարածքի 2 տասնյակ բնակիչներից դիմում բողոք է ստացել։ Հարուստ քաղաքապետարանի որոշման չափագրող կազմակերպությունները չէին գնա թաղամաս եւ չափագրումներ չէին իրականացնի։ Քաղաքապետարանի կողմից երիտե համաձայնություն եղել է, որ քաղաքացին այդ գումարները մուծել են։ Քաղաքացին մեծ մասը ասում է, որ եկե չափել են, մենք գրավոր դիմել ենք, Երևանից եկե չափել են եւ կարծես թե ինձ խապե գումարն են շորտել։ Տեղաբաշխումը նայում ենք, թե որտեղ է տեղաբաշխված, ինչպեսի շինություններ են կառուցված, նոր մեր համաձայնությունը տալիս ենք չափագրելու։ Իհարկե չափագրումից հետո նորից մենք ճշգրտումներ ենք կատարում, որտեղ չափագրման արդյունքում պարզվել է, որ մարդիկ չափագրել են այնպիսի տարածքներ, որոնք սահմանազատված չեն եղել։ Քաղաքապետարանի գլխավոր ճարտարապետի հավաստմամբ մերժում են ոչ բոլորին։ Չերքեզի ձորի հարակից տարածքում թույլատրում են օրինականացումը։ Գլխավոր ճարտարապետը չի բացառում, որ կարող է բնակիչը թաղամասում հանդիպել է չափագրող ընկերության մասնագետներին, որոշել է ինքն էլ չափագրել, հետո արդեն պարզվել է, որ տվյալ տունը չի թույլատրվում օրինականացնել։ Եթե կան չափագրվածներ, որոնք այդ բարձունքի մասին է խոսքը, մինչև Չերկեզի ձոր իջնելը, մենք օրինականացնում ենք, եթե իհարկե քիչ չադից նորմալ շինությունը բնակելի տներ են, իսկ եթե տոմիգային տնտեսություններ են կամ խարխուլ ինչ-որ հյուղագներ են, շինություններ են, նույնպես օրինականացման ենթակա չեն։ Նման դեպքեր ամեն դեպքում ես չեմ հանդիպել, որ հանկարծ ուղարկեն չափագրման եւ չափագրումից հետո ինչ-որ պրոբլեմներ լիներ։ Իհակադրություն Հենրիկ Գասպարյանի Սեյդա Ղայթանջանը ներկայացնում է իր տան օրինականացման նախապատմությունը։ Տունը գտնվում է հենց Չերքեզի ձորում, կանաչ տարածքում։ 3 տարի առաջ քաղաքապետարանը թույլատրել է օրինականացումը, վճարումները կատարել են, չափագրել են, երբ գործը հասել է օրինականացմանը, արդեն մերժել են։ Վճարում եմ արել եմ, կատաստրնե գրանցումն էլ ունեմ 3 տարի առաջ, ու հիմի հանգարծոր խոսք են, քսենի էլ հաշվի մեջ չէ, ես ահագին փողի մոտումներ եմ արել։ Իրանք մաղագրել են թուղթը, այդ մարդը իրավասություն ունի եկե չափագրել է, եթե չէ թող չչափագրեին։ Ես կընտրեի այդ բնագիչին, ով որ նման բան ունի, անձամբ գալ իմ մոտ, կպարզաբանենք, մենք իրեն պատասխանենք։ Այդուհանդերձ քաղաքապետարանի գլխավոր ճարտարապետը նշում է, շատերի գործերն են մերժման ենթակա, իսկ ձորի մեջ գտնվող տները նույնիսկ քանդման, բայց եւ բնակիչներին այլընտրանքային տարբերակ առաջարկելու մասին չեն խոսում։ Միայն ձորի տարածքում ապրում է 40 ընտանիք, եւ նրանցից միայն 7-ը անօթևանի կարգավիճակ ունի, եւ ենթակա է բնակարանային փոխհատուցման։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Հաստնելի օրինականացման խնդիրը մոտավորապես վերաբերում է 200 ընտանիքի եւ կարելի ասել որոշակի հասարակական հնչեղություն ունի։ Նշենք, որ այս խնդրով զբաղվում է Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Այս պահին մեր հյուրն է Հորիզոնի տաղավարի հյուրն է Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանը։ Բարի երեկո, Վահան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Փաստորեն հարցը վերաբերում է մոտ 200 ընտանիքի, այսպես ասենք, ինչքանով է օրինական բնակիչների պահանջը, ինչքանով է իրավացի քաղաքապետարանը, որը չի թույլատրում մերժում այսօր օրինականացումը։ Շնորհակալություն հրավերի համար։
Արհասարակ գիտես սկսենք Չերկեսի ծորը կարևորագույն տարածք է, կանաչ տարածք, որը երբեմնի քաղաքի համարվում էր կանաչ թոկերը, քաղաքի թոկերը եւ իրականում դա կարևոր տարածք է եւ պետք է քաղաքապետանը ուշադրություն դարձնի, նաեւ մեր քաղաքի եւ հասարակությունը պետք է ուշադրություն դարձնի, որ վերակառնվի այդ կանաչ տարածքը։ Այդ առումով ինչ վերաբերում է հենց Բուն Չերկեսի ծորի տարածքում կանաչ կոդին վերակառնելու եւ ժամանակավոր կացարանները հեռացնելու կամ այլևս չթույլատրելը կառույցներ կառուցելու համար, կարծես թե իրավացի են տեղական իշխանությունները, բայց ինչ վերաբերում այս հիմնական այս փողոքները, որը կա ինքնական կառույցների օրնականացման խնդրի վերաբերյալ, դա վերաբերում է Չերկեսի ծորից ավելի կամ կարելի ասել Չերկեսի ծորա մերձ տարածքի ավելի բարձրադիր, որը քաղաքի տարածքն է, մինչև Չերկեսի ծոր այդ չհասած տարածքն է, որ շուրջ 200 բնակարաններ կան, ինքնական կառույցներ, որոնց մի մասը կառուցվել 50-ական, 60-ական թվականներին։ Կա կարծիք, որ հիմնական տարբեր գյուղերից կամ քաղաքից բնակիչներ եկել են մակրել այդ տարածքը, նախկին քարանկի տարածք եղել եւին, եւ կառուցել են իրենց բնակարանները եւ երկար տարիներ ապրում են առանց օրնականացնելու, առանց կարգավիճակ ստանալու։ Այդ առումով կարծում եմ ճիշտ կլինի, որ եթե հարկ կան անգամ քաղաքի գլխավոր հատակագիծը փոխել, փոխվի այդ հատակագիծը եւ այդ մարդկանց բնակելի կառույցները օրնականացվի եւ մարդկանց հնարավորություն տրվի հարգել մուծել եւ նորմալ ապրել մնասեփականություն։ Ծորի ներսում վիճելի հարց է։ Իհարկե ծորի ներսում գտնվող մոտ 40 ժամանակավոր կացարանի կամ կիսաքարաշեն կամ քարաշեն ինքնական կառույցները արժի որ տեղափոխել, բայց պետք է փոխարենը համարժեք ինչ-որ բան առաջարկել մարդկանց, որովհետև այդ շատ քիչ մարդիկ են, որոնք անոթեմանի կարգավիճակ ունեն ծորի ներսում ապրող բնակչությունից, եւ մարդիկ պետք է մնան ապրեն ինչ-որ տեղ պետք է ունենան։ Այսինքն պետք է քաղաքապետարանը մեկ այլ տեղ համարժեք առաջարկի, որ նրանք իրենց կառույցները տեղափոխեն, բայց դա այն ժամանակ, երբ որ համալիր ծորի համալիր վերակառուցման խնդիրը կլինի։ Իսկ ինչ վերաբերում այն խնդրին, որ հարյուրավոր ընտանիքներից չափագրման, քարտեզագրման անվանտակ գումարներ են վերցրել, սկսած 6-ից մինչև 30,000-ի չափով, այն մարդկանց խնդիրը պետք է լուծվի, մարդկանց պետք է հնարավորություն տրվի օրնականացնել եւ ապրել օրնական տներում։ Այսինքն բնակիչների բողոքները լսելով հասարակական կազմակերպությունը ինչ է պահանջում այսօր քաղաքապետարանից կոնկրետ շիրակ կենտրոնը։ Քանի որ մի քիչ իրարամերժ կարծիքներ կար, հասկանալի է մեր ժողովուրդը ինչ-որտեղ նաև վախենում է այն ամբողջ արդահայտվել, որը կար։ Եվ հանրապետական մամուլում էլ շատ արձարծվեց այդ հարցը, եւ մենք վերջնական պատկեր ունենալու համար տեղեկատվության հարցում ենք պատրաստել 6 հարցից եւ ուղարկել ենք քաղաքապետարանին, որովհետեւ կարծում եմ միակ մարմինը, որը այդ ամբողջ պատկերին իրազեկ պետք է լինի եւ իրազեկ է, կարծում եմ, դա քաղաքապետարանն է, քաղաքապետարանի ճարտարապետական բաժինն է, եւ մեր հարցումներին պատասխանելուց հետո մենք ավելի հստակ կունենանք այն պատկերը, թե իրականում ինչ է կատարվում, որովհետեւ բնակչության մի մասը տարբեր բաներ է ասում, որ ի սկզբանե մեզ խոստացան, դու միջև ընտանուր ժողով է եղել, որ պետք է օրնականացնեն, ընտանը պետք է դիմումներ են գրել, եւ այդ դիմումները հիման վրա, որովհետեւ չափագրող քարտեզագրողները չեն կարող ինքնակլուխ գալ, եթե քաղաքապետանի որոշումը չլինի։ Հենց դրանից եմ ուզում սկսեմ ավելի շուտ հարցս ուղեմ։ Ձեր տարածած հայտարարություններում գործակալությունում նշվում է, որ ընտանիքից կանձել են գումարներ, որևէ փաստաթուղթ չեն տվել, այսինքն ովքեր են կատարել չափագրող կազմակերպությունները, ովքեր են եղել, փաստորեն պարզվում է, որ բնակիչներին անծանոթ եղել, բայց նաև մի կողմից էլ այսպիսի հարց բնակիչները նշում են, որ առանց քաղաքապետարանի թույլտվության հնարավոր չէ չափագրում կատարվել, եւ քաղաքի գլխավոր ճարտարապետը նշում է, որ հավանաբար եկել են հարևանի տունը չափագրելու, մյուսը հավրել է իր տունը չափագրելու առանց իրենց գիտության, դա հնարավոր է։ Ես որոշակի հարաբերություններ կամ եւ կոնտակտներ ունեցել եմ չափագրող կազմակերպություններից մեկի անդամների հետ, նախ ասեմ, որ տրամաբանական չէ լինի, եթե իրենք ինքնագլուխ գնային եւ չափագրեին։ Հետո կարգ ինքնական կառույցների օրնականացման կարգը հետեւյալն է. նախ քաղաքացին դիմում է քաղաքապետարան, քաղաքապետարանը նայում է, համեմատում է, արդյոք ենթակա է չափագրման օրնականացման,
դրանից հետո տալիս է իր թույլտվությունը չափագրող կազմակերպության, եւ չափագրող կազմակերպությունը համապատասխան մոդուլ անելուց հետո գնում եւ չափագրում են։ Հենց այնպես չէին գնա չափագրի։ Հնարավոր է 1-2 անազնիվ են գտնվել եւ չափագրել են, բայց ընդու միջև հանրապետական մամուլի մեղավ հրապարակումն է, որ իբր թե գցել են Չերկեսցորի բնակիչներին, գումարներ են գցել Երևանցիներ, նույնիսկ Երևանից են եկել, բայց կազմակերպություններից մեկը, որը չափագրումներ է իրականացնում, Երևանյան կազմակերպություն է, խոսքը հավանաբար այդ կազմակերպության մասին է, որոնք ընդամենը մասնակցել են նրանց աշխատանքները, իհարկե չեմ կարծում թե նրանք դիտավորյալ գնան, որովհետև վերջիշարժով սա բացահայտող գործ է, եւ մարդիկ ի սկզբանե ասում էին, որ իբր թե կանխիկ են տվել, բայց պարզվեց, որ շատ դեպքերում պարզապես փոխանցել են համապատասխան հաշվի համար։ Նաեւ այսպիսի խոսակցություններ մեր լրագրողը երբ զրուցել է բնակիչների հետ, իբրև խոսակցություններ են պատտվել, որ ծորի տարածքը տարածքով հետաքրքրվողներ կան, դրա համար են ուզում իրենց տեղափոխել, տարհանել այդտեղից, ինչ կանով են դրանք հավաստի։ Գիտեք, ես էլ եմ լսել, մեր տեղեկատվության հարցման մեջ նաև այդ մասին ենք նշել, որ այն ամենայնիվ ծորը ինչ ճակատագիր է սպասում այդ ծորին։ Եթե ինչ-որ մեկի սեփականությունը պետք է լինի եւ մեկը գնա ինչ-որ մի օբյեկտ կառուցի, հերթական օբյեկտը քաղաքին, համայնքին դարերով պատկանող, եւ ասեմ, որ Չերկեսի ծորը նաեւ խմելու ջրի շտեմարանն է, որ նախկինում Գյումրի քաղաքը հենց ծնվել է այդ ավազանից, Չերկեսի ծորի ավազանից, դա շատ կարևոր պատմական վայր է, հենց քաղաքի բուն, որտեղի ստեղծվել է քաղաքը, դա մեզ համար շատ պատմական, մեծ նշանակություն ունեցող եւ բնապապանական նշանակություն ունեցող տարածք է, այդ առումով քաղաքապետարանը կարծում եմ պետք է զերս մնա որևէ մեկին երկարաժամկետ վարձակալության տալու եւ որևէ օբյեկտ կառուցելու այդ հնարավորությունից, հակառակը պետք է, եթե ինքը ծորը մակրում է եւ բնակիչներին համարժեք փոխադրություն տալով մեկ այլ տեղ է դուլադրում, ծորը պետք է մնա իր վայրի տեսքով, պետք է մնա կանաչ կոդի եւ քաղաքի ողջ բնակչությունը օգտվի։ Իսկ եթե պետք է ընդամենը մարդկանց փողոց նետենք, դրանով խտանենք արդագաղթին, իսկ եւ ծորի կեսը արդեն մի մասը տրված է ցգնաբուժական ինչ-որ ֆիրմայի, եթե մի մասը ինչ-որ մեգին կամ ինչ-որ մի ֆիրմայի պետք է տրվի, ուրեմն ավելի լավ է քաղաքացիները մնան, մարդկանց անհանգստություն չպատճառեն, մարդիկ մնան այդ ձորում, հանգիստ իրենց համար ապրեն։ Դրա համար պայմանը պետք է լինի, թե ինչ արժեքով, ինչ պայմանով են քաղաքացիները։ Այսինքն ձեր ուսումնասիրություններով հստակերում է, որն է համարվում կանաչ գոտի, կամ ինչպես կարելի հատկացնել կանաչ։ Չէ, կա նույնիսկ քաղաքաշինության նախարար ասես, որ քաղաքում շատ տեղեր կան, որ արժի քաղաքի գլխավոր հատակագիծը փոխել, որովհետեւ մարդկանց անհանգստություն չպատճառեն, առանց այն էլ անոթևաների թիվը չավելացվեն քաղաքում։ Կա Սախրևի հրապարակից շատ երկարագանի, շատ գեղեցիկ կոթեջներ են կառուցված, մարդիկ իրենց տներն են կառուցել, բայց չեն օրնականացնում միայն այն պատճառով, որ քաղաքի գլխավոր հատակագծով համարվում է կանաչ գոտի։ Այդ դեպքերում արժի, որ տեղական իշխանությունները միջամտեն, մարզպետաններ միջամտի եւ քաղաքացիություն նախարարությունները, որպեսզի հատակագծում որոշակի փոփոխություններ կատարի, որպեսզի նոր անոթևաների, նոր ալիք ստեղծվի, նոր անոթևաների քանակ չավելացվի քաղաքում։ Բայց հատուկ դեպքերում, տվյալ դեպքում, ասում եմ, եթե հենց ծորի բուն տարածքը, խոսքը այն 200 բնական հին հնուց կառուցված տների մասին չէ, դրանք միանշանակ պետք է ամեն ինչ արվի, որ օրինականացվի։ Մարդիկ ներսում ժամանակավոր կացարաններ, տնակային ինչ-որ կան, այո, կան, եւ առասարակ նաեւ հսկայական կառուցներ կան, դրանք պետք է նաեւ արգելվեն, որ կառուցվեն, եւ առասարակ պետք է արգելվի, որ ծորը երկարաժամկետ վարձակալության տրվի։ Միայն այս դեպքում արժի, որ ծորի ներսից տեղափոխել, թեև այնտեղ էլի խնդիր է մնում, ռուսական բազան ունի հսկայական լվացքատուն, որի պատճառով տասնյակ մեքենաներ են ամեն օր մտնում, ելում այդ դեպքում նաև կանաչ գոտի հասկացողությունը մի քիչ հարցականի տակ դրվում, ինչ կարելի է բանի կառուցի ճակատագիրը։ Լավ, շնորհակալություն, անոթևաների խնդրից խոսեցինք, մի փոքրել Գյումրի եւ Ախուրյանի անոթևանության խնդրով նաեւ ձեր կենտրոնն է զբաղվում, նաեւ հանձնաժողովի աշխատանքներին եք մասնակցում բնակբաշխման։ Հանձնաժողովը վերանայում է այսօր, ինչ կանով գիտեմ, տադական վճիռներով անոթևան ճանաչված ընտանիքների հարցը, ինչ կարող եք ասել դրանց մասին, ավելի շուտ տադական վճիռները երբ կայացվել են անոթևան ճանաչելու, ինչ ընթացք է տրվել ու նախարարությունը քննվում է արդյոք ասած։ Գիտեք ինչ,
Արհասարակ անոթեմանների հերթացակում ճիշտ է, բոլորը հավասար են, որ այդ ցուցակում հերթագրված են, բայց կարծես թե տարբեր խմբերից է բաղկացած եւ յուրաքանչյուրին առանձին մոդեցում է, պետք է առանձին մոդեցման դեպքում ինչ-որ բան հնարավոր է ասել, որտեղ շատ դատական ջիրներ կան, որ անոթեման են ճանաչել, բայց կարծես թե բնական ստանալու ենթակա չեն։ Այլ երբ որ մենք խոսում ենք այդ մասին, նախարարն էլ կարծես թե տեղին ասեց, որ դատարանը ճիշտ է որոշել, որ ինքը անոթեման է, դատական այդ մասին որոշում կա, բայց բնական հատկացնելու մասին որոշում չկա եւ նաեւ չկա հիմքերը բնական հատկացնելու, որտեղ բնական ստանալու համար պետք է փլվաչենքի հասցե, օրդեր, համապատասխան, բայց դատարանները շատ դեպքում արտարացի եւ անարտարացի մարդկան ճանաչել են անոթեման, հերթացակում են հաշվառվել, բայց հիմքեր չունեն, որ անոթեման հերթացակում լինելը դեռևս բավարար հիմքեր հիմք չէ բնական ստանալու համար։ Դրա համար այլ պատճառներ եւ պահանջներ էլ կան, որ պետք է բավարարի քաղաքացին։ Իշխանով գիտեմ չհաշվառված անոթեվանների մոտ 500 ընտանիք, եթե չեմ սխալվում, թիվը 500 հնարավոր է լինի 500, բայց այս դեպքում մոտ 130-150 ընտանիք է հաշվառված, որոնք երկրաշարժին թե բնականան են կործրել, բայց հաշվառում չունեն։ Հա, միշտ 2008 թվականի նոյեմբերը մեկը չեն հասցրել հաշվառվել տարբեր պատճառներով, դրա համար իրենք դուրս են մնացել եւ ենթակա չեն պետության կողմից փոխհատուցման, թե բնականան կործրել չեն ստացել։ Այս խնդիրը եւս բարբերաբար բարձրացնում ենք եւ պետք է իշխանությունները անդրադառնան, հնարավորություն տան այդ ընտանիքներին հաշվառվելու եւ բնական ստանալու։ Իհարկե իշխանությունները բանավոր պատասխանում են 13 թվականին այն ամենին եւ կանդրադառնան։ Կարծում եմ իրենք ստիպած կլինեն անդրադառնալ այդ խնդրին, որովհետեւ անհատականության խնդիրը երկար կմնա Գյումրիում, եթե իրենք համապատասխան փոփոխություններ չանեն։ Շնորհակալություն, շնորհակալություն սպառիչ պատասխանների համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն է Շիրակենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանը։